Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Իրավապահները կանխեցին Հայաստանի Հանրապետությունը ապակայունացնելու եւ իշխանությունը բռնազավթելու քրեա-օլիգարխիա կղերական խոշոր եւ եղկելի պլանը։ Facebook-յան էջում գրել է Հայաստանի վարչապետ Փաշինյանը, գիծ հրապարակելով քննչական կոմիտեի հաղորդագրությունը։ Քննչական կոմիտեն նաև հրապարակել է Սրբազան պայքար շարժման ղեկավարների եւ մասնակիցների ձայնագրություններից մեկը։ Ձայնագրությունը իր Facebook-յան էջում տեղադրել է նաև վարչապետ Փաշինյանը գիծ գրառմամբ, թե ինչպես է Սրբազանը տիրապետում, ինչպես իրենք են ասում, անասուն ազգին եւ էշերին, ոտքի անելու տեխնոլոգիաներին, անշուշտ կտրիչի օրհնությամբ եւ սամոների աջակցությամբ, գրել է Փաշինյանը։ Պետք է բան անել վարել էլի մարդկանց մեջ է ճրակը վարել, որ իրանք էլ հասկանան, չէ, մենք էլ ենք մասնակից պրոցեսի։ Այո։ Պետք է մեզ կարվի անասուն ազգը, անասուն խորը անասուն ազգը, ամեն ինչում ուզում է լինի սեփականատեր եւ հիմնադիր։ Դա համար պետք է ասել ախպեր պրոցեսի համահիմնադիրը դու ես, այլ քո ձայնը լսվել է։ Արտուրի ասած դա տեխնոլոգիա է, դա պետք է կիրառվի։ բոլորը դիտարկում են, ինչ են ուզում։ Պետք է ոչինչ անել։ Կանոնել է, մեր գործողությունը։ Խփում են, մտնում են։ Փոսում մեջ մեկը ավտո կվարի, մեկը խանութ ջարդի։ Հիմա իրանք պետք է կոնտրոլ անեն, չէ՞ կարող 15 ժամ թողեն, որ ավտոները վառվեն, փողոցները փակեն, տղերուկը լարերը քաշեն թափեն գետին։ Չեն կարող է, կոնտրոլից դուրս է նշանակում։ Դինեցնի, որ ոստիկանները ծրված ընդեն, մենք կարող մտնենք առավոտերին մեկ էլի մնալու հավումա պրտանեն նշել։ Սենց է։ Աստեղ սկսվի, ոստիկանները ծրվեն ընդե, Սրբազան ազգային ժողովուրդի դեմ լինի, ենթադրենք ես ու ինքը մնացած է, ենթադրենք փակվածան ժողովուրդ հավատվի, այդ շորտին մտնենք մեր։ Թող մի 5 հատ տան, մի հատ 5 հատ տան։ Վաղը մեր ավտոներից փորձ ենք դենանք, որ գրով է, կարող կցերվեն, աշխատում է թե չէ։ Եթե կարող կարճա, եթե մեծացնենք, այդ տեղեքին կանչենք փող տանք, ասենք մեծացրենք, վաղը հարկոտին չի ծակում է, ճղում է։ Արմանն ասում է տեղեքը կան, տոշկիկ է տանում, այս ժամին այսքան է շատ։ Հիմա ճայելներից կարանք, ասենք, ես արարատ է թունգից ասոք է, ամենքին հարավեր պահավիս մտրոտակ տանով, ասոք, ասել ձեր գործը մի բանը, ճայել գոտեն, տվեք էդ յուղ ավտոբուսների պապագիների 10 այս է, պախ։ Իրանց միջից ասել, որ ովքեր կան, որ դուք խջորդեն, այսօր շկատետվել ենք, Ես խանջանի ներկում մոստը տակել էլի, որ մութա ոչ մի բան չի եղել, գալիս ամերկենանը հետևի բարից, շաղատավի հետևից, ինքը կնեմ առաջ, ես հետևից տակում, կարսեն այդ մոստը դիտակ լրանում, հիմնական այդպես տեղերը մոստերով պագել, հետի կենած մոստիտակ ոչ է վակուվատր աշխատելու, ոչ է բան արվելու։ Ասպրիկները կամ հետևի նստարանից կտի մեկը թևը հանած դուրս պրոսն ձերից թապի, կամ նրանց թևորից դրանք սպիտակ բավը նակրեքով կպցնը մեզ, են տակի համարներ, երկու համարի խոսքի ծերկից։ Արսենը չվախեցողը ծավաջ են արգազախնդի խաղը, ուդի դուզգա են մնացածը, են վախկոտները, Բագրատ arքեպիսկոպոս Գալստանյանը ձերբակալվել է, նրան առաջադրվել է մեղադրանք։ Ավելի վաղ Սրբազան պայքարը հաղորդագրություն էր տարածել, որ ազգային անվտանգության ծառայության դիմակավորված աշխատակիցները շարժման առաջնորդի կեցավայրում քննչական գործողություններ են իրականացնում։
Ընդդիմադիր սրբազան պայքար շարժման մասնակիցները եւ ղեկավարները պլանավորել էին Հայաստանում իրականացնել ահաբեկչական եւ իշխանությունը զավթելուն ուղղված գործողություններ, հայտարարել է քննչական կոմիտեն։ Ըստ իրավապահների Բագրատ arczepiskopos Գալստանյանը նոյեմբեր ամսից սկսած նպատակադրվել է իշխանությունը ստանձնելու գործընթաց իրագործել Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ չթույլատրված եղանակով։ Քննչական կոմիտեի հայտարարությունը ներկայացնենք ամբողջությամբ։ ՎԳ-ն իր կողմից նախաձեռնված եւ ղեկավարվող սրբազան պայքար անվանումով շարժումն իրականացնելու մի քանի ամիսների ընթացքում չկարողանալով Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ թույլատրված եղանակներով իրագործել իր կողմից շարժման առջև դրված Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը ստանձնելու նպատակը 2024 թվականի նոյեմբեր ամսից սկսած նպատակադրվել է այն իրագործել Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ չթույլատրված եղանակով եւ այդ նպատակի իրականացման համար շարժման մի շարք մասնակիցների հետ նախնական համաձայնությամբ խմբի կազմում ձեռք է բերել ահաբեկչություն կատարելու եւ իշխանությունը զավթելու համար անհրաժեշտ միջոցներ եւ գործիքներ, ինչպես նաեւ դիտավորությամբ ստեղծել է այլ պայմաններ, այդ կերպ կատարելով իշխանությունը յուրացնելու նախապատրաստություն։ Այսպես, ՎԳ-ն 2024 թվականի ամռան ամիսներին ձևավորել է սրբազան պայքար անվանումով շարժումը եւ մի քանի ամիսների ընթացքում կազմակերպել եւ անցկացրել է հավաքներ եւ երթեր Հայաստանի Հանրապետության ներքին եւ արտաքին քաղաքականությանը վերաբերող տարբեր հարցերի քննարկման, դրանց վերաբերյալ Հայաստանի Հանրապետության կառավարության դիրքորոշումներին շարժման համակիրների անհամաձայնությունն արտահայտելու, այդ կերպ համախոհներ ձեռք բերելու եւ արդյունքում Հայաստանի Հանրապետության օրենսդիր եւ գործադիր իշխանությունը ստանձնելու նպատակով։ Շարժումն իրականացնելու մի քանի ամիսների ընթացքում չհաջողելով այդ եղանակով շարժման առջև դրված նպատակի իրագործումը եւ դադարեցնելով քաղաքական բնույթի հանրային միջոցառումները, ՎԳ-ն գիտակցելով, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության երկրորդ հոդվածի համաձայն Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ ժողովուրդն իր իշխանությունն իրականացնում է ազատ ընտրությունների, հանրահավաքների, ինչպես նաեւ Սահմանադրությամբ նախատեսված պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների ու պաշտոնատար անձանց միջոցով, իսկ իշխանության յուրացումը որևէ կազմակերպության կամ անհատի կողմից հանցագործություն է, ինչպես նաեւ իմանալով, որ սեփական մոտեցումներն արտահայտելու, տարածելու եւ այդ եղանակով համակիրներ ձեռք բերելու հնարավորությունը կարող է իրացվել Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ երաշխավորված կարծիքի արտահայտման ազատության եւ հավաքների ազատության իրավունքների իրացմամբ եւ որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը որպես իշխանությունը ստանձնելու օրինական եղանակ նախատեսում է ընդհանուր հավասար եւ ազատ ընտրությունները, սրբազան պայքար անվանումով շարժման մասնակիցների եւ համախոհների հետ ունեցած հանդիպումների ժամանակ կտրականապես բացառել է ընտրություններին նախապատրաստվելու, դրանց մասնակցելու եւ այդ կերպ իշխանությունը ստանձնելու եղանակը եւ տեղեկացրել շարժման գործունեության մեթոդաբանությունը փոխելու, այն է համոզելու եւ քարոզելու մեթոդները բացառելու, շարժման գործունեությունն ու դրա վերջնական նպատակը ոչ թե հավաքների տրամաբանությամբ, այլ հարմար պահի փոքրակազմ հարվածային խմբերի փոխհամաձայնեցված բռնի գործողությամբ իրագործելու մասին։ Պարբերաբար կայացած քննարկումների արդյունքում ՎԳ-ն, ՄՇ-ն, ՀՇ-ն, ՏՓ-ն, ԼՄ-ն, ՀՀ-ն, ԻՍ-ն, ԱՌ-ն, ԱՂ-ն, ԱԻ-ն, ԱԱ-ն, ՄՄ-ն, ԴԳ-ն եւ հանցավոր խմբի մյուս անդամները որոշել են ձևավորել ռազմական պատրաստություն ունեցող մինչեւ 25 անձանցից, հիմնականում նախկին զինվորականներից եւ ոստիկաններից կազմված 200-ից 250 հարվածային խմբեր։ Դրանցից յուրաքանչյուրի առաջ դնելով պարտադիր կատարման ենթակա հստակ առաջադրանք, որը վերջիններս պետք է կատարեն ամեն գնով առանց իմանալու մյուս խմբերի կողմից կատարվող առաջադրանքի ու դրա կատարման ընթացքի մասին եւ առանց միանալու այլ խմբերին, անկախ նրանց գործողություններից։ Հանցավոր խմբի կողմից պլանավորվել է, որ հարվածային խմբերը ձևավորելուց եւ նախատեսված առաջադրանքները կատարելու համար անհրաժեշտ միջոցներ ձեռք բերելուց հետո ՎԳ-ի կողմից համապատասխան առիթով դժգոհությունն արտահայտելու համար կոնկրետ ժամին Հայաստանի Հանրապետության կառավարության դիմաց հավաքվելու, կոչ հնչեցնելուց հետո հարվածային խմբերը պետք է տեղակայվեն նախապես որոշված իրենց տեղերում եւ ոչ մի դեպքում չպետք է միանան իրականում իշխանությունների ուշադրությունը շեղելու համար տեղի ունեցող թեկուզ փոքրաթիվ հանրահավաքին։ Հանցավոր խմբի անդամները հստակ պլանավորել են, որ շարժման առջև դրված վերջնական նպատակը պետք է իրագործվի ոչ թե հանրահավաքի միջոցով, դրա մասնակիցների կողմից, այլ հարվածային խմբերի կողմից իրենց նախապես հանձնարարված հարվածային գործողությունները կարճ ժամանակամիջոցում 24-ից 36 ժամվա ընթացքում կատարելով եւ Հայաստանի Հանրապետության բնակավայրերում անկառավարելի վիճակ առաջացնելով։ Ընդ որում հանցավոր խմբի ղեկավարները իրենց հանցավոր նպատակներին հասնելու համար գործադրել են հոգեբանական եւ քարոզչական բնույթի հնարքներ, տեխնոլոգիաներ, հիմնական ապօրինի գործողությունների կատարումը վերապահելով արկածախնդիրներին։ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը զավթելու իրենց հանցավոր նպատակն իրագործելու նպատակով ՎԳ-ն եւ հանցավոր խմբի մյուս անդամները
պլանավորել են կատարել ահաբեկչություն, այն է քաղաքացիական անձանց կյանքից զրկելու, առողջությանը ծանր կամ միջին ծանրության վնաս պատճառելու, խոշոր չափերի գույքային վնաս պատճառելու եւ այլ ծանր հետևանքներ առաջացնելու վտանգով զուգորդված հրավտանգ արարքներ, մասնավորապես Երևան քաղաքում եւ հանրապետության այլ ճանապարհներին գտնվող թունելները գծապատելու, տրանսպորտային միջոցների հիմնական շարժն ապահովող խոշոր եւ բանուկ փողոցներում, պողոտաներում տասնյակ ավտոմեքենաների վթարների տձևացում, իսկ իրականում դրանց դիտավորյալ բախումներ կազմակերպելու, ինչպես նաեւ այլ այդ թվում տրանսպորտային միջոցները վնասելով կամ դրանք այրելով կատվածահար անել ողջ հանրապետության տրանսպորտային շարժը, հազարավոր հրավտանգ միջոցների համաժամանակյա գործադրմամբ իրականացնել պայթյուններ, դրանցով կրակոցներ արձակել շենքերի եւ շինությունների պատերին, տարբեր միջոցներով, այդ թվում էլեկտրաէներգիայի եւ ինտերնետային կապի սնուցման մալուխները, դրանց սնուցումն ապահովող այլ սարքավորումները վերենշված հրավտանգ միջոցների գործադրմամբ վնասելու եւ ոչնչացնելու միջոցով իրականացնել էլեկտրաէներգիայի եւ համացանցի զանգվածային անջատումներ, խաչմերուկներում երթևեկությունը կարգավորող լուսացույցների զանգվածային խափանումներ, նույն եղանակով շարքից հանել տրոլեյբուսների էլեկտրական սնուցման գծերը, այրման եղանակով ոչնչացնել հասարակական սպասարկման օբյեկտներ, այդ կերպ նպատակ հետապնդելով ահաբեկել բնակչությանը, բնակչության շրջանում առաջացնել անկառավարելի վիճակ։ Հանցավոր խմբի անդամները պլանավորել են զուգահեռաբար միջոցներ ձեռնարկել առաջացած վիճակը վերացնելու հնարավորությունից պատասխանատու պետական մարմիններին զրկելու ուղղությամբ, այդ թվում խոչընդոտել կամ ընդհուպ բացառել ոստիկանության համապատասխան ուժերի շարժը, ոստիկանության ներքին զորքերի տեղակայման վայրերի ելքերը տարբեր եղանակներով արգելափակելու, ոստիկանության տրանսպորտային միջոցների շարժը խափանելու, Հայաստանի Հանրապետության կառավարության եւ պետական այլ գերատեսչությունների կայքերը, էլեկտրոնային կառավարման համակարգերը հաքերային հարձակումների միջոցով կատվածահար անելու եղանակով, արդյունքում նպատակ հետապնդելով կազմալուծել հանրային իշխանության մարմինների գործունեությունը եւ սահմանադրությամբ սահմանված կարգով Հայաստանի Հանրապետության իշխանություն ստանձած անձանց հարկադրել հրաժարվել դրանից։ Նախապատրաստվելով նշված հանցավոր արարքների իրագործումը, հանցավոր խմբի անդամները 2025 թվականի հունվար ամսից սկսած շարժման մասնակիցների եւ համախոհների միջոցով արդեն իսկ հավաքագրել են 1000-ից ավելի անձանց խոշոր փողոցներն առանձնացնելու եւ գործողությունները պլանավորելու համար ձեռք են բերել Երևան քաղաքի քարտեզը, շարքից անելու նպատակով ձեռք են բերել լուսացույցների, էլեկտրաէներգիայի եւ համացանցի սնուցման լարերի բաժանարարների գտնվելու վայրերի վերաբերյալ տվյալները, պատվիրել եւ ձեռք են բերել պայթյուններ կատարելու եւ կրակոցներ արձակելու համար նախատեսված հազարավոր հրավտանգ միջոցներ, ինչպես նաեւ տրանսպորտային միջոցների անվադողերը վնասելու եւ տրանսպորտային շարժը կատվածահար անելու համար պիտանի մետաղական սրածայր դետալներ, աստղիկներ եւ շարունակել են հարվածային խմբերում ընդգրկվող անձանց հավաքագրելուն ուղղված գործողությունները։ Միաժամանակ խմբերի ղեկավարների հետ հանդիպումների ժամանակ ունեցած ելույթներով վերջիններից վստահեցնելով, որ նախատեսվող գործողությունները հաջողության հասնելու միակ եղանակն են եւ վերջինների սրահանգելով իրենց հերթին միջոցներ ձեռնարկել խմբերի անդամների զգոնությունը, պատրաստակամությունը, տրված հանձնարարությունը ցանկացած գնով կատարելու կամ կնամրապնդելու ուղղությամբ։ ՎԳ-ն եւ հանցավոր խմբի մյուս անդամները չեն կարողացել սկսել իրենց դիտավորության մեջ ընդգրկված հանցանքների ահաբեկչության ու իշխանությունը զավթելու եղանակով այն յուրացնելու Հայաստանի Հանրապետության կառավարության եւ ազգային ժողովի լիազորություններին, Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ չնախատեսված եղանակներով տիրանալու օբյեկտիվ կողմը կազմող վերենշված գործողությունների կատարումը Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից դրանք նախապատրաստելու փուլում բացահայտելու պատճառով։ Դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում կատարվում են անհետաձգելի քննչական եւ այլ վարութային գործողություններ։ Քննչական կոմիտեն տեղեկացնում է, որ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում քրեադատավարության օրենքի թույլատրելի գործիքակազմի կիրառմամբ ձեռնարկելու է անհրաժեշտ միջոցներ հանցավոր խմբի բոլոր մասնակիցների արարքներին քրեաիրավական գնահատական տալու եւ նրանց նկատմամբ դատավարական հարկադրանքի համարժեք միջոցներ կիրառելու ուղղությամբ եւ հորդորում է չտրվել հանցավոր խմբի սադրանքներին ու դրսեւորել բացառապես իրավահպատակ վարքագիծ։ Պաշտոնական այցով Չինաստանում է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Հարարատ Միրզոյանը։ Այցի շրջանակներում նախարար Միրզոյանը քննարկում է ունեցել Չինաստանի միջազգային հետազոտությունների ինստիտուտում։ Նա ներկայացրել է Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթությունները, դրանց կյանքի կոչման ուղղությամբ իրականացվող դինամիկ աշխատանքները։ Անդրադառնալով Հայաստան-Չինաստան երկկողմ հարաբերություններին, նախարար Միրզոյանը նշել է Հայաստանի կառավարության պատրաստակամությունը Չինաստանի հետ գործակցությունը բարձրացնել նոր մակարդակի, առավել լայն օրակարգով եւ այդ ուղղությամբ համատեղ տարվող
աշխատանքները։ Տարածաշրջանային փոխկապակցվածության թեմայի շրջանակներում Արարատ Միրզոյանը անդրադարձ է կատարել խաղաղության խաչմերուկ նախագծին։ Նախարարը ներկայացրել է նաև Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացում վերջին զարգացումները, ընդգծելով տարածաշրջանում խաղաղության հաստատման հարցում երկու երկրների միջև միջպետական հարաբերությունների եւ խաղաղության մասին համաձայնագրի ստորագրման կարևորությունը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը այցելել է զինված ուժերի ուսումնական կենտրոններից մեկը, ծանոթացել շինարարական լայնածավալ աշխատանքներին։ Նախարարը եղել է նաև մոդուլային տիպի զորամասերից մեկի շինհրապարակում, հետևել է ավարտական փուլում գտնվող աշխատանքներին, նաև ծանոթացել է մոդուլային կացարանների ընձեռած հնարավորություններին եւ կենցաղային պայմաններին։ Պապիկյանը ընդգծել է աշխատանքները սահմանված ժամկետում եւ որակով ավարտելու կարևորությունը։ Փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի գլխավորությամբ կայացել է քաղաքաշինական ծրագրերը համակարգող խորհրդաերթական նիստը։ Քննարկման են ներկայացվել կոնտ թաղամասի վերաբերյալ հայեցակարգային մոտեցումներ։ Դիտարկվել են ինչպես քաղաքաշինական ինքնության եւ ժառանգության պահպանման մոտեցումները, այնպես էլ տնտեսական արդյունավետության տեսանկյունից հիմնավորվածությունն ու ներդրումային գրավչության բաղադրիչները։ Քննարկվել են նաև քաղաքաշինության ոլորտը կարգավորող իրավական դաշտի բարելավման նպատակով քաղաքաշինության կոմիտեի մշակած նախագծերը, որոնք նպատակաուղղված են քաղաքաշինական գործընթացների պարզեցմանը, հստակեցմանը, թափանցիկության բարձրացմանը։ Երկրորդ օրն է պահպանվում է Իրանի եւ Իսրայելի միջև հաստատված հրադադար։ Այսօր առավոտյան Իսրայելի իշխանությունները հանել են բնակչությանը վերաբերող սահմանափակումների մի մասը։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը հայտարարել է, որ հրադադարի հաստատումից հետո իր երկիրը պատրաստ է վերադառնալ նորմալ կյանքին։ 12-օրյա ինտենսիվ ռազմական գործողություններից հետո ի վերջո հարաբերական անդոր հաստատվեց։ Իրանում Իսրայելի գործողությունները ահաբեկչական համարեցին, բայց այժմ թե Իսրայելը, թե Իրանը փորձում են բնականոն կյանքի վերադառնալ։ Բայց հարաբերական անդորը միանգամից չհաստատվեց։ Հրադադարի համաձայնության մասին Միացյալ Նահանգների նախագահի հայտարարությունից հետո որոշ ժամանակ Իսրայելն ու Իրանը շարունակեցին փոխադարձ հարվածները, սակայն ավելի ուշ իրավիճակը հանդարտվեց։ Ինչ հետևանքներ գրանցվեցին Իրանում այս ընթացքում։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալության ղեկավար Ռաֆայել Գրոսին հայտարարեց, թե ամերիկյան հարվածների հետևանքով Իրանի միջուկային օբյեկտները լրջորեն վնասվել են։ Մենք տեսնում ենք վնասի շատ նշանակալի աստիճան 3 օբյեկտներում։ Նաթանզն առաջինն էր, որը ենթարկվեց հարվածի։ Նրա մեջ շատ լուրջ վնաս հասցվեց ցենտրիֆուգների շատ կարևոր սրահներից մեկին, որտեղ իրականացվում էր ուրանի հաստացումը։ Նույնիսկ դրա ստորգետնյա հատվածը սկզբում անուղղակիորեն է վնասվել, հետո ուղղակի։ Բայց ճիշտ այս ժամանակ մամուլում հայտնված Միացյալ Նահանգների հետախուզության նախնական զեկույցում գրված է, որ Միացյալ Նահանգների օդային հարվածները չեն ոչնչացրել Իրանի միջուկային կարողությունները։ Այդ մասին գրում է Reuters-ը հղում անելով նախնական այդ զեկույցին։ Ըստ հրապարակման այդ հարվածները Իրանի հնարավորությունները հետ են գցել ընդամենը 1-ից 2 ամսով։ Ավելի վաղ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել էր, թե ռումբերի կիրառման արդյունքում Միացյալ Նահանգները ջախջախել է Իրանի միջուկային ծրագիրը։ Սակայն ըստ այդ նախնական զեկույցի Իրանի հարստացված ուրանի պաշարները չեն վերացվել։ Զեկույցում նշված է նաև, որ հարվածները փակել են 2 օբյեկտների մուտքերը, բայց չեն փլուզել ստորգետնյա կառույցները։ Սպիտակ տունը ամբողջովին սխալ է որակել այդ հետախուզության տվյալները։ Անկախ այս ամենից, այս ընթացքում Իրանը բազմակողմանի շփումներ է ունենում տարբեր երկրների հետ։ Եվ Մերձավոր Արևելքի հարցերով Միացյալ Նահանգների հատուկ բանագնաց Սթիվ Ուիթքոֆը խոստումնալից է համարել Իրանի հետ բանակցությունները։ Մենք արդեն խոսում ենք իրար հետ ոչ միայն ուղիղ, այլև միջնորդների միջոցով։ Այժմ ժամանակն է նստել իրանցիների հետ բանակցությունների սեղանի շուրջ եւ հասնել համապարփակ խաղաղության համաձայնագրի։ Իրանի նախագահն իր հերթին Սաուդյան Արաբիայի թագաժառանգի հետ զրույցում հայտարարել է, որ Թեհրանը պատրաստ է կարգավորել տարաձայնությունները Միացյալ Նահանգների հետ։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։ Ավարտվեց Հորիզոնի այս թողարկումը, կարճ դադարից հետո շարունակի եթերը հեռանկարը։ Հեռանկար այսօր հյուրընկալել է հարաբագետ Արաքս Փաշայանին, մեր զրույցը կլինի հեռավար։ Մենք հիմնականում կխոսենք Իրան-Իսրայել կոնֆլիկտի վերջին զարգացումների եւ մեր ավելի նեղ տարածաշրջանում դրանց հնարավոր ազդեցությունների մասին։
Բարև ձեզ, Տիկին Փաշյան, շնորհակալ ենք մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Իրան-Իսրայել պատերազմը, ես նկատի ունեմ այս պատերազմը, ոչ թե գլոբալ Իրան-Իսրայել կոնֆլիկտը, այս փուլում կարող ենք ավարտված համարել, թե սա ընդամենը հրադադար է եւ հնարավոր է հետագա զարգացումներում նորից հարձակումներ, նորից էսկալացիա լինի։ Շատ ճիշտ նշեցիք, իհարկե հրադադար է եւ խաղաղության մասին դեռևս խոսք գնալ չի կարող, մանավանդ որ կողմերը որևէ փաստաթուղթ չեն ստորագրել, համատեղ որևէ հայտարարություն չեն արել, այսինքն այս լարված փուլը, որը կարելի է համարել Մերձավոր Արևելյան ճգնաժամի հերթական փուլ կամ Իսրայել-Իրան հարաբերությունների հերթական ճգնաժամի փուլ, կարելի է ասել այս պահին իրադրությունը ամենայն դեպս ռազմական գործողությունները դադարեցված են եւ կարելի ասել այս պահին այդ լարվածություն, գլոբալ լարվածություն, ռեգիոնալ լարվածություն այս պահին չկա։ Ես ընդամենը հիշեցի Թրամփի ձևակերպումները 12-օրյա պատերազմ, այսինքն ինչ-որ ավարտուն ձևի մասն էր խոսում Թրամփը։ Ամեն դեպքում առաջկայում որ զարգացումները, որ սցենարներն եք ավելի հավանական համարում։ Նախ ուզում եմ ասել, որ Թրամփի հայտարարությունները բավական հակասական են եւ շատ դեպքերում տարակուսանք են առաջացնում թե տարածաշրջանային խաղացողների հակամարտ կողմերի եւ թե առհասարակ թե ամերիկյան հանրության եւ թե նաեւ մասնագետների շրջանում ամեն դեպքում փաստ է, որ Իրանի եւ Իսրայելի միջև լարվածությունը կա, կամ կարելի ասել, որ կա Իսրայելի եւ դրա դաշնակիցների, այսինքն ԱՄՆ-ի հավաքական արևմուտքի ուրեմն շրջանում փնտրահարույց հարցերը լարվածությունը Իրանի նկատմամբ, այսինքն ընդհանուր առմամբ Իրանի հետ կապված փնջուկը հանգուցալուծված չի եւ հիմնական խնդիրը շարունակում է իհարկե մնալ միջուկային զենքի ստեղծման վախերը եւ Իսրայելը եւ նրա դաշնակիցները ձգտում են որպեսզի հասնեն նրան, որպեսզի Իսրայելը հնարավորություն չունենա ստեղծելու միջուկային զենք։ Սակայն իսկ հարցը միայն միջուկային զենքը չի, կան նաեւ այլ հարցեր, ընդհանրապես Իսրայելի համար կարևոր է նաև գազայի խնդրի լուծումը եւ շատ ուրեմն հետաքրիր է, որ իրենք ցանկանում են ունեն Նատանյահուի կառավարությունը եւ Նատանյահուն անձամբ այդ խնդիրը լուծել ամենակոշտ, ամենավայրի ձևերով, այսինքն տպավորությունը, որ Իսրայելը կարծես ցանկանում է այնտեղ ուղղակի վերացնել դիմադրության բոլոր օջախները եւ այդ հարցում չի խնայում խաղ բնակչությանը, որը հայտնվել է կարծես ցեղասպանության, ֆիզիկական բնաջնջման եւ հումանիտար մեծ աղետի առաջ։ Այսինքն տարիներ շարունակ Իրանի կողմից եղել է հակազդեցություն Իսրայելի դեմ, այսպես սկսած Իրանի իսլամական հեղափոխությունից 70-ականների վերջերից Իրանը փոխել է իր արտաքին քաղաքականության վեկտորը եւ դա ուղղորդվել է Իսրայելի դեմ, այսինքն Պաղեստինյան հարցը դարձել է կարևոր նշանակություն ունեցող հարց եւ ընդհանրապես Իսրայելի սիոնիստական վարչակարգի դեմ հակազդեցությունը, ԱՄՆ-ի դեմ հակազդեցությունը դարձել է Իրանի արտաքին քաղաքականության հիմնական առանցքը։ Իսկ մինչ Իրանի իսլամական հեղափոխությունը 1979 թվականին Իրանը եւ Իսրայելը եղել են բավական սերտ դաշնակիցներ եւ այդպիսի կտրուկ փոփոխություն է նկատվել եւ Իրանի նկատմամբ նաեւ լարվածություն է առաջացել Պարսից ծոցի արաբական միապետությունների շրջանում, քանի որ Իսրայելից բացի Պարսից ծոցի արաբական երկրները տևական ժամանակ համարում էին, որ Իրանը միջամտում է արաբական երկրների ներքին հարցերին, շահարկում է Պաղեստինյան հարցը, փորձում է օգտագործել արաբական երկրներում շիա բնակչությունը որպես 5-րդ շարասյուն եւ այլն։ Իհարկե վերջին շրջանում կարելի ասել լարվածությունը արաբական երկրների եւ Իրանի միջև բավական թուլացավ եւ նույնիսկ Սաուդյան Արաբիայի եւ Իրանի միջև ձեռք բերվեց
պայմանագիր ստորագրվեց եւ հարաբերությունների նորմալացման մասին։ Այսինքն ընդհանուր առմամբ տարածաշրջանում, այդ թվում արաբական երկրների շրջանում, նաեւ Թուրքիայի շրջանում կա ուրեմն ցանկություն, այսպես ասած, որի մասին հանրային չի խոսում, որպեսզի Իրանը լինի ավելի թույլ դերակատար տարածաշրջանում, կորցնի իր ազդեցիկությունը եւ վերանայի արտաքին քաղաքականության առաջնահերթությունները, որի մեջ արդեն նշել էի, որ Պաղեստինյան հարցը բավական կարևոր տեղ էր զբաղեցնում։ Միևնույն ժամանակ պետք է նշել, որ Իրանի եւ Իսրայելի արճակատման, Իրանի եւ արաբական երկրների արճակատման ընթացքում, որը կարելի ասել արդեն տասնամյակներ է տևում, Մերձավոր Արևելքը գտնվում էր անկայունության, շարունակական անկայունության շրջափուլի մեջ եւ փաստորեն հակասիոնիստական այդ հռետորաբանությունը, որ նաեւ ներդրվել էր Պաղեստինում, մասնավորապես Գազայի շրջանում, չէր թույլ տալիս Իսրայելի հետ հարաբերությունների նորմալացման գնալ եւ փակուղու մեջ էր պահում այդ բանակցային ճանապարհով հարցերը լուծելու տրամաբանությունը։ Իհարկե նաեւ առանձին արաբական երկրներ, օրինակ Կատարը նույնպես ներգրաված էր այդ Գազայում կոնկրետ հակասիոնիստական շարժման բավական կոշտ, այսպես ասած, ռազմավարության մշակմանը եւ դրա մեջ կար նաեւ այդ իսլամիզմի բաղկացուցիչը։ Այսինքն կարելի ասել, որ Իրանը շատ դեպքերում վտանգ է ոչ միայն հենց միջուկային զենք ստեղծելու առումով, այլև Իրանի արտաքին քաղաքականության առաջնահերթությունները հենց վտանգ են Իսրայելի համար, որը իդեմս Իրանի միշտ ունեցել է թշնամի երկիր, որը միջամտել է Պաղեստինյան հարցի կարգավորմանը։ Մյուս կողմից նաև շատ է խոսվում, որ հնարավոր է Իրանում վարչակարգի փոփոխություն, որ երկրի ներսում նույնպես կա դժգոհություն իսլամիստական վարչակարգի նկատմամբ։ Հենց դա է ուզում հարցնել, Տիկին Փաշյան, տեսեք նշեցիք նաև, որ նախկինում շատ ծերտ հարաբերություններ են ունեցել Իրանն ու Իսրայելը, այսօր նաև նոր նշեցիք այդ վարչակարգի փոփոխության մասին։ Այսինքն, եթե 70-ականների, այսպես քաղաքական դասակարգերը նորից հաստատվեն Իրանում, այդ մերձեցումը նորից հնարավոր է եւ ինքնին այս փաստը, այս երևույթը ինչքանով է հավանական։ Գիտեք, շատ դժվար է առայժմ խոսել Իրանում իշխանափոխության մասին եւ նաեւ պետք է նկատի ունենալ գոնե որ արաբական գարնան, այսպես կոչված արաբական գարնան դեպքերից ի վեր այն երկրները, որտեղ իշխանափոխություններ են եղել կոշտ ձևով, եղել է արտաքին միջամտություն, այդ երկրները մինչև հիմա չեն կարողանում խելքի գալ եւ տեսեք ինչ է կատարվում Լիբիայում, Թունիսում, որտեղ հեղաշրջում եղավ, տեսեք այնտեղ նույնպես շարունակվում է անկայունությունը, Եմենում քաոսային իրավիճակ է, այսինքն Սիրիայի հետ կապված իրողությունները ի վերջո 2024-ին Սիրիայում հեղաշրջումը, որը նույնպես երկիրը կայունացնելու միտումներ գոնե այս պահին չկան։ Այսինքն հնարավոր է, որ իշխանափոխություն լինի Իրանում, բայց արդյոք դա կարող է բերել Իրանում իրավիճակի կայունացմանը, մանավանդ որ ծայրամասերում, Ատրպատականում, քրդական շրջաններում եւ այլ ռեգիոններում կան անջատողական միտումներ, որոնք այս պահին իհարկե խոշափելի ձևով չեն արտահայտվում։ Հասկանալի է, ես ուզում եմ վերադառնանք Թրամփի ձեր նաև նշած հակասական հայտարարություններին, տեսեք Թրամփը նշեց, որ միջուկային ծրագիրը, միջուկային ներուժը Իրանի վերացված է կամ, չգիտեմ, գրեթե վերացված է։
Նման կարծիք հայտնեց նաև ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Ռյուտեն, բայց օրինակ այսօր Reuters գործակալությունը բավականին հեղինակավոր իր սեփական աղբյուրների վերահղում անելով եւ հիմք վերցնելով ամերիկյան հետախուզական տվյալները նշել էր, որ Իրանի միջուկային ծրագիրը գրեթե չի էլ փոխվել, այնտեղ այսինքն մեծ ավելացումներ այդ իմաստով չկան, մեծ կորուստներ չկան եւ ընդհանրապես Իրանի միջուկային ծրագիրը հետ է ընկել 1-2 ամսով, այսինքն 1-2 ամիս հետո Իրանը կունենա այն վիճակը, ինչ ուներ մինչև այս պատերազմը։ Ես ուզում եմ այս ինֆորմացիոն հոսքերի բազմազանության մեջ բանաձևը եղանակը գտնել, թե ինչպես ի վերջո կարելի է գնահատել, ինչ կորուստ է ունեցել հատկապես միջուկային ծրագրի մասով Իրանը եւ ըստ այդմ արդյոք կարծում եմ այդ տվյալներից է կախված նոր էսկալացիայի հնարավորությունը կամ հավանականությունը։ Գիտեք, այս պահին որևէ մեկն էլ չի կարող ասել, թե Իրանը ինչքանով է տուժել, որովհետև նաև իրանական աղբյուրներն էին շրջանառում, որ այդ միջուկային նյութերը դուրս են բերվել միջուկային ուրեմն օբյեկտներից եւ տեղափոխվել են այլ վայրեր։ Եվ նաև ուզում եմ նշել, որ որևէ պետություն, եթե Իրանի տեղը լիներ, այժմ եթե չուներ միջուկային զենք, այժմ ցանկություն կունենա ստեղծել միջուկային զենք, զուտ երկրի անվտանգային ուրեմն շահերից ելնելով։ Նորից եմ ուզում նշել, որ տվյալները, լուրերը, ինֆորմացիան շատ հակասական է, բայց կարծում եմ, որ Իրանը եթե չլինեն շատ մեծ ճնշումներ Իրանի վարչակարգի վրա, կարծում եմ, որ կշարունակի միջուկային խաղաղ միջուկային ծրագրի զարգացման իր կուրսը համենայն դեպս, իսկ զենքի հետ կապված կամ տուժելու հետ կապված բնականաբար կդժվարանամ պատասխանել այդ հարցին, բայց կարծում եմ, որ Իրանը կշարունակի եւ Իրանն կարծեմ մեկ անգամ չէ վերջին շրջանում, որ ցանկություն է հայտնել շարունակել բանակցությունները միջուկային ծրագրի շուրջ, այնպես որ Իրանը պատրաստ է նստել սեղանի շուրջ եւ քննարկել խաղաղ միջուկային ծրագրի զարգացման հնարավորությունները։ Արդեն պաշտոնական հայտարարություն կա այդ մասին, որ Իրանը շարունակելու էր միջուկային ծրագիրը, ես ուզում եմ ուղղակի մեջ բերել արտաքին գործերի նախարար Արաղչիի վերջին հայտարարությունը, որ Իսրայելը եւ Միացյալ Նահանգների ագրեսիան դրական ազդեցություն կունենա Իրանի իր միջուկային ծրագիրը շարունակելու ցանկության վրա, դա ամրապնդում է մեր կամքը, մեզ դարձնում է ավելի վճռական, համառ, մեծ ջանքեր ենք գործադրել այս տեխնոլոգիան նվաճելու համար եւ այլն եւ այլն։ Մի խոսքով ստացվում է, որ այս պատերազմը Իրանին ավելի կուռ, ավելի այսպես վճռական, ավելի նպատակադրված է դարձնում հենց միջուկային ծրագրի հարցում։ Իհարկե, մանավանդ եթե Իրանի վարչակարգը կարողանա արագ ձևով վերակազմակերպել, ուրեմն իրավիճակը երկրում վերականգնել են վնասները, որոնք ենթակառուցվածքներին են տրվել, թե միջուկային օբյեկտների եւ թե քաղաքացիական ենթակառուցվածքների, կարծում եմ, որ կշարունակի այն նույն միտումները, ինչ որ մինչև օրս եղել է, եւ նաեւ հակազդեցությունը Իսրայելի հետ կապված իհարկե եւ ԱՄՆ-ի հետ հարաբերությունները կարծում եմ կախված կլինեն, թե ապագայում ինչ կբանակցեն կողմերը։ Տիկին Փաշյան, նաև գանք մեր ավելի նեղ տարածաշրջան, հայ-ադրբեջանական կոնֆլիկտ, ամեն դեպքում այսօր հրադադարը եւ դա լավ է, արդյոք սա նվազեցնում է մեր տարածաշրջանում, նկատի ունեմ հայ-ադրբեջանական սահմանին էսկալացիայի հավանականությունը, որովհետև հիշում եք պատերազմի առաջին օրերին ինչպես էին բուժում հատկապես ընդդիմադիր դաշտի որոշ ներկայացուցիչներ, որ է Ադրբեջանն էլ Հայաստանին է հարվածելու։ Անկեղծ ես լիովին լավատես չեմ հայ-ադրբեջանական հարաբերությունների հարցում, քանի որ Ադրբեջանը որևէ ցանկություն չունի նախ կնքել խաղաղության պայմանագիրը, կարծես ինքը իրեն ավելի ուժեղ է զգում եւ բացի այդ Ադրբեջանի ճշնամական քաղաքականությունը Հայաստանի հետ կապված կարծես ավելի նոր թափ է ստանում
եւ Ադրբեջանը ավելի ուրեմն վճռական է շարժվում այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի իր իսկ կողմից հնարված թեզի դրա ուրեմն ներդրմանը ադրբեջանցիների Հայաստան վերադառնալու հնարավորություններին եւ այլն եւ նաեւ ուզում եմ նշել, որ շատ ցավալի է Հայաստանի համար, որ ամենը մի քանի օր առաջ Ստամբուլում իսլամական համագործակցություն կազմակերպությունը ընդունեց մի հայտարարություն, որտեղ խոսվում էր այսպես կոչված արևմտյան Ադրբեջան, այսինքն Հայաստան ադրբեջանցիների վերադարձի մասին եւ կարծես մենք փակեցինք այն 30-ամյա էջը, որտեղ իսլամական աշխարհի բարձրագույն քաղաքական մարմինը Հայաստանը դատապարտում էր այսպես կոչված որպես օկուպացիոն, որպես ցեղասպան պետություն, որը մարդկության դեմ հանցագործություններ է արել, բռնազավթել է Ադրբեջանի տարածքները եւ այլն, եւ թվում էր թե պատերազմի հանգուցալուծումը եւ Ադրբեջանի տարած հաղթանակը, ուրեմն վերանայի իսլամական համագործակցություն կազմակերպության օրակարգը, սակայն կարծես այս ամեն ինչին ոչ սկիզբ կա, ոչ վերջ կա եւ հիմա էլ Ադրբեջանը ուրեմն նոր օրակարգ է բերում եւ այնպիսի տպավորություն է, որ իսլամական կազմակերպությունները կարծես սպասարկում են Ադրբեջանի շահերը։ Կարծում եմ Հայաստանը պետք է իր գործընկեր պետությունների հետ փորձի հասկանալ այս հարցերը, մանավանդ որ իսլամական համագործակցության կազմակերպության անդամ են, իդեպ 57 անդամ ունի կազմակերպությունը, անդամ են այնպիսի պետություններ, որոնք Հայաստանի հետ ունեն բավական ջերմ բարեկամական գործընկերային հարաբերություններ, ի թիվս օրինակ Եգիպտոսի, չգիտեմ, շատ ու շատ երկրների անուններ այդտեղ կարելի է տալ, բայց շատ այսպես ասենք մտահոգիչ է Հայաստանի համար այդ հանգամանքը, այսինքն այդտեղ կասկածի տակ է դրված Հայաստանի ինքնիշխանությունը, ամբողջականությունը եւ ես այս հարցում, այսինքն Ադրբեջան-Հայաստան հարաբերությունների հարցում որևէ լավատեսություն փաստացի չեմ կարող ունենալ։ Հասկանալ է խոսքը ընդհանուր իրավիճակի մասին, ես նկատի ունեի կոնկրետ իրանա-իսրայելական կոնֆլիկտի ազդեցության հանգամանքը, բայց բացի դրանից տեսեք, ասում եք, որ Հայաստանը պետք է իր գործընկերների հետ որոշակի, այսպես ծրագիր մշակի, հասկանա իր անելիքները, օրինակ այդ անելիքների կամ այդ ծրագրի կամ այդ ուղղության տրամաբանության մեջ տեղավորվում էր Փաշինյան-Էրդողան հանդիպումը, որովհետև մի կողմից դրական բնութագրումներ ունեցավ, սա մյուս կողմից խիստ բացասական, բայց ամենայն դեպս ունեցանք փաստ, որ դրանից ընդամենը մեկ օր հետո ձեր նշած Ստամբուլյան հռչակագիրը ձևավորվեց եւ ներկայացվեց։ Փորձեք շատ կարճ, մենք ավարտում ենք։ Գիտեք, խաղաղությունը իսկապես շատ պետք է եւ պետք է Հայաստանին, տարածաշրջանին, բայց խաղաղությունը նաեւ պայմանավորված է աշխարհաքաղաքական զարգացումներով, ԱՄՆ-Ռուսաստան հարաբերություններով, ուրեմն Իսրայել-Իրան հակամարտության կարգավորմամբ եւ գիտեք, խաղաղությունը միշտ չի, որ հնարավոր է խնդրելով ձեռք բերել եւ դա շատ դեպքերում, այսինքն ինչքան էլ Հայաստանը ձգտի խաղաղության, ամեն կերպ խոսի խաղաղության մասին, խոսի խաղաղության խաչմերուկի մասին, դա կարող է որևէ շոշափելի ազդեցություն չունենալ խաղաղության իրական խաղաղության ձեռքբերման մասին, որքան որ կարևոր է ուրեմն պաշտպանական ուժերը ամրապնդել, մտածել ուրեմն լավ պաշտպանություն ունենալու մասին, լավ դիվանագիտություն ունենալու մասին եւ նաեւ իհարկե աշխարհաքաղաքական իրողությունները պետք է նպաստավոր լինեն։ Այնպես որ Հայաստանը պետք է այդ առումով փորձի ավելի գրագետ առաջնորդվել եւ ավելորդ ռեսուրսներ եւ էներգիա չծախսի այն խնդիրների վրա, որոնք որևէ ձևով որևէ ազդեցություն չեն ունենալու Հայաստանում, Հայաստանի շուրջ, Հայաստանի սահմաններին խաղաղություն հաստատելու հարցում։ Շնորհակալություն, այսքանը հարգելի հեռուստատողներ, մենք հեռավար զրուցում էինք Ղարաբաղագետ Արաքս Փաշինյանի հետ։